Սիրելի իմ քույրեր եղբայրներ, Տերը օրհնի ձեզ, Տիրոջ օրհնությունը թող լինի ամեն մեկի կյանքի մեջ։ Ես այսօր կուզեմ կիսվեմ մի շատ կարևոր թեմայի մասին, որը կոչվում է ներման հայտնությունը, ներման կարևորությունը։ Ինչ է Աստծո համար ներելը։ Ուզում եմ, որ նախ եւ առաջ մենք հասկանանք, որ առանց Տիրոջ մեզ ներելը մենք երկնքի արքայություն չենք կարող մտնել, որովհետև Հիսուսի կատարածը մեր կյանքի համար խաչի վրա հիմնական նպատակը նա է, որպեսզի մենք կարողանանք ներողություն ստանանք Տիրոջից, այլ որպեսզի կարողանանք ներվենք։ Տերը պիտի ների մեզ, որ ընդունի մեզ ու շարունակի մեր կյանքը փոխելը։ Առանց Տիրոջ ներելու մեր հարաբերությունը Աստծո հետ հնարավոր չի։ Հենց արդարացնել խոսքը, որ մենք արդարացված ենք Քրիստոսի արյունով, դա կոչվում է մենք ներված ենք, որովհետև արդար նշանակում է անմեղ մարդ։ Մենք բոլորս էլ գիտենք, որ մենք մեղավոր ենք։ Պողոս առաքյալը նույնիսկ այդքան օծված, այդքան նվիրված, նույնիսկ օրենքի կողմից ինքը այդքան մաքուր էր իր նախքան Քրիստոսին դառնալը, ինքը ասում է, որ ես մեղավորների գլուխն եմ։ Ու դա հենց այն դերասանություն չէր, սիրելի քույրեր եղբայրներ, ինչքան որ մարդը Աստծուն ճանաչում է, ինչքան որ մարդը Աստծուն մտերմանում է, նա իր մեղավորությունը ավելի շատ ազգում։ Չնայած որ ինչքան Աստծո հետ մոտենում ենք, մենք մեղք ավելի ու ավելի քիչ ենք գործում։ Այսինքն մեղքը չի թագավորում մեր կյանքի մեջ, բայց մենք մեղք գործում ենք, բայց ամենաշատը մենք մեղքի զգացումը ավելի շատանում է մեր կյանքի մեջ։ Եվ պատճառը դրանն է, որ մենք մեր բնությամբ մեղավորներ ենք, եւ միայն Քրիստոսի արյունն է, որ կարողանում է մեր մեղքերից մեզ լվա ու սպիտակեցնի մեր արդարության բեհեզները, ինչպես գրված, այսինքն հանդերձները, ու մենք դառնում ենք արդարներ, ոչ թե մեր արդարությամբ, այլ Քրիստոսի արյունի խաչի վրա թափած արյան շնորհիվ։ Ինչպես որ Ադամը եւ Եվան իրենց մերկությունը, որը մեղ գործելուց հետո պարզվեց, իրենց մերկությունը ծածկեցին տերևներով, այդպես էլ մարդը ինքնաարդարացմամբ, երբ որ զբաղվում է, անընդհատ ինքը իրեն արդարացնում է, դա նույն ձևով է վերաբերվում, ինքը իրեն տերևներով ծածկում, այսինքն ինքնաարդարացման, եւ Աստծուն պետք եղավ, որպեսզի զոհ մատուցանի անմեղ կենդանիներին եւ նրանց համար կաշվի շորեր գործի, սարքի, որպեսզի նրանք ծածկվեն արդեն արյուն թափող կենդանու կաշվով։ Ինչպես որ Հիսուսը թզենու վրա տեսնում էր շատ տերևներ, բայց ոչ մի պտուղ չգտավ, ինքը իրեն արդարացնողը, արդարության տեսք ունեցող մարդը, որ ինքնաարդարացմամբ է զբաղված, նրա ներսում իրական պտուղներ, նրա կյանքում իրական պտուղներ չկան։ Ուզում եմ, որպեսզի մենք սա ընդունենք, որ մենք մեղավոր ենք, Աստված սուրբ է, նույնիսկ լավագույն մարգարեներից մեկը Եսայան, երբ որ տեսավ Աստծո ներկայությունը հրեշտակներին, ասավ ես մեղավոր մարդ եմ ու կբեռնեմ, որովհետև տեսա Աստծո փառքը։ Ուզում եմ մենք հասկանանք մի բան, որ մեղավորը երկինք չի մտնելու եւ միայն Քրիստոսը մեր բոլորիս մեղքերը, մեր բոլոր մեղքերի պատիժը իր վրա վերցնելով կարողացավ մեզ արդարացնի, մեզ ների։ Եվ այդ պատճառն է, որ գրված է, որ եթե մարդը գիտակցաբար մեղքի մեջ է մնում ու հարատևում, ուզում եմ այդ շեշտեմ այդ խոսքը, հարատևում է մեղքի մեջ, ինչպես գրված է, մեղքը հղիանալով մահ ծնում, այսինքն երբ որ մարդը գիտակցաբար մեղքի մեջ հարատևում է, գալիս է մի պահ, որ այլևս ուրիշ զոհ չի մնում, որպեսզի արդարացնի մարդուն։ Գրված է, որ այդ մարդը Քրիստոսի արյունը ոտնակող անում։ Այդ պատճառով, սիրելի քույրեր եղբայրներ, ներումը մեր համար շատ կարևոր է։ Եթե մենք
չընդունենք Տիրոջ ներումը, մենք չենք կարող արդարանալ եւ մենք չենք կարող նրա ներկայության մեջ մտնել ու նրանից որևիցե բան խնդրել եւ ստանալ։ Այդ պատճառով Քրիստոսը եկավ, որպեսզի ոչ թե զոհերի արյամբ, այլ իր արյամբ մեկ ընդմիշտ մեզ լվա, մաքրի, արդարացնի, սրբացնի մեկ անգամ կատարված զոհով, ինչպես գրված է, որպեսզի մենք արդեն կոչվենք սուրբեր, ոչ թե մեր սրբությամբ, ոչ թե մեր արդարությամբ, այլ Քրիստոսի բերած տված ձրիաբար շնորհը, հենց շնորհը դա ձրիաբար մեր կողմից անարժան ձևով, բայց Աստծո կողմից արժանացված Քրիստոսով մենք արժանացանք նրան ժառանգորդներ եւ Քրիստոսի մեջ այդ ամեն ինչը խորհուրդ կտամ, որպեսզի առաջի Հովանու գիրքը ուշադիր կարդաք եւ ընդգծեք բոլոր տեղերը, որտեղ գրված է նրա մեջ կամ Քրիստոսի մեջ, ռուսերենում ասում է в нем или во Христе, այդ բոլոր տեղերը եւ կտեսնեք թե ինչ մեծ հարստություն եւ գանձ է պաշտպանված հոգեվոր, շնչավոր, մարմնավոր Քրիստոսի մեջ։ Մեր արդարությունը Քրիստոսի մեջ է, սիրելի քույր երեխաներ, եւ դա հնարավոր է միայն ու միայն ներման միջոցով։ Եթե Տերը մեր մեղքերի պատիժը չդներ Քրիստոսի վրա, Քրիստոսը մեր մեղքերի պատիժը չկրեր, նա իրավունք չէր ունենա մեզ ներել։ Գիտեք ինչ, եթե դու տեսնում ես, որ մեկը այն մեկին պարտքա գումար, ասենք օրինակի համար 100,000 ռուբլի, այդ ով որ պարտքը պահանջում է, դրան մոտենաս ու ասես ես այդ պարտքը ներում եմ, ով որ քեզ պարտքա, ես դրան պարտքը ներում եմ քո տեղը, հավատացեք քո վրա կծիծաղեն կամ էլ չեն հասկանա ես ինչ ես ասում, որովհետև որպեսի դու կարողանաս ներես ուրիշի պարտքը, ուրիշի նկատմամբ, դու պետք է այդ ուրիշի պարտքը ինքդ վճարես, այդ դեպքում դու կարող ես նրա պարտքը ներել։ Քրիստոսը խաչի վրա մեր մեղքերի պատժի գավաթը խմեց, Աստծո արդարադատության, սրբության, բարկության բաժակը խմեց, որպեսզի կարողանա մեզ ների։ Եվ այսօր մեր համար Աստծո աջ կողմը բարեխոսություն անում։ Սիրելի քույր երեխաներ, մենք պետք է հասկանանք մի բան, որ միայն Տերը կարող է մեզ ների Հիսուս Քրիստոսի մեջ։ Եվ այդ պատճառով մենք գալիս ենք Աստծո առաջ ու խնդրում ենք, որ Տերը մեզ ների, խոստովանվում ենք մեր մեղքերը ու խնդրում ենք, որպեսզի Տերը մեզ ների։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, նա բարի ու հավատարիմ է, ների մեզ ու մաքրի մեզ ամեն տեսակի մեղքից գրված է։ Եվ ուզում եմ, որ հասկանանք առաջի հերթին, թե Աստված ինչ գին է վճարել, որպեսզի կարողանա մեզ ների։ Եվ այս պատվիրանը մեզ տվել է։ Մենք չենք կարող նման գին վճարենք, ոնց որ Աստված, բայց այս պատվիրանը մեզ Տերը տվել է, որպեսզի մենք ներենք իրարու այնպես, ինչպես Հայրը մեզ ներեց Քրիստոսի մեջ։ Էլի եմ ուզում կրկնեմ, դա Տիրոջ խոսքի մեջ է գրված, որպեսզի մենք ներենք իրարու այնպես, ինչպես Հայրը մեզ ներեց Քրիստոսի մեջ։ Ոնց որ Տերը մեզ ներեց, այնպես էլ մենք իրար ներենք։ Դա այնքան կարևոր է Աստծո համար, որ իրար ներենք, որովհետև գրված է, որ մենք խավարից տեղափոխվեցինք լույս, որովհետև մեր եղբայրներին կսիրենք։ Սերը ամեն բան կների, սիրելի քույր երեխաներ։ Գիտեք ինչ, երբ որ մենք սիրում ենք մեր երեխաներին սիրում ենք, մենք ներում ենք նրանց։ Ինչքան էլ ուզում է ցավ պատճառեն, կարող է նույնիսկ բարկանանք, կարող է նույնիսկ պատժենք, բայց մենք ներում ենք, նրանց չարը չենք ցանկանում։ Մենք չենք ուզում, որ նրանք վնասվեն։ Մենք ուզում ենք, որպեսզի նրանք, ասենց ասած, խելքի գան, կողմնորոշվեն ու ճիշտ կյանք ապրեն։ Ուզում եմ, որպեսզի մենք այդ մասին հասկանանք, որ Աստված սեր է եւ դա հենց տալիս է նրան ուժ, որպեսզի սիրի եւ ների։ Եվ ինքը մեզ ասում է, որ դուք խավարից տեղափոխվեցիք դեպի լույս, դա ցուցանիշն է, ինդիկատորն է, դա ցույց է տալիս, որ եթե մենք մեր եղբայրներին սիրում ենք, դա նշան է, ցուցանիշ է, ինդիկատոր է, որ մենք խավարից տեղափոխվել ենք լույսի մեջ։ Բայց եթե մենք չենք ներում եղբայրներին, քույրերին, եթե մենք չենք ներում իրար, դա նշանակում է, որ դեռ խավարի մեջ ենք, ինչեր ուզում ա որ պատմենք, ինչքան ուզում ա Աստվածաշնչի գիտությունը իմանանք։ Ես ուզում եմ, որ դուք ուշադիր լսեք, քույրեր եղբայրներ, մենք այն չենք, ինչ որ մենք գիտենք, մենք այն ենք, ինչ որ մենք անում ենք։
Էլի եմ ուզում կրկնեմ, մենք այն չենք, ինչ որ մենք գիտենք, մենք այն ենք, ինչ որ մենք անում ենք, մենք շատ բան գիտենք, բայց Աստված իհարկե դեմ չի գիտելիքին, բայց Աստված մեզ նայում է մեր չափը, հավատքի չափը, սիրո չափը, հույսի չափը, ամեն ինչի չափը որոշվում է եւ չափվում է մեր գործերով, սերը գործող է, հավատքը գործող է, հույսը գործող է, Աստծո ամեն ինչը գործնական է, Աստծո ամեն կարևոր որակները դրանք օդի մեջ կախված որակներ չեն, դրանք գործող են, երևացող են, շոշափելի են։ Եվ այդ պատճառով մենք պետք է հասկանանք շատ կարևոր բան, որ Տերը մեզ ինչպես է ներել, ինչ գնով է ներել, ու ինքը մեզ խիստ ձևով պատվիրում է, որպեսզի մենք էլ ներենք։ Ինչն էր պատճառը, որ ամենակարևորագույն աղոթքի մեջ, որ դա իրա մեջ պարփակում է բոլոր մեր աղոթքները, դա Աստծո կամքը ամբողջությամբ դրա մեջ է պարփակված, Հայր մեր աղոթքի մեջ։ Եվ Հայր մեր աղոթքի մեջ մենք կարդում ենք, որ Հիսուսը սովորեցնում է. «Ների՛ր մեր մեղքերը, ինչպես որ մենք ենք ներում մեր դեմ մեղգործողներին, մեր պարտականներին»։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք հասկանում ենք մի բան, որ Հիսուսը ոչ միայն այստեղ ասում է, որ մենք ներենք, այլև Հիսուսը ցույց է տալիս, որ մենք պետքա անպայման ներենք մեր քույր եղբայրներին ամբողջ սրտով, որպեսզի մենք կարողանանք ինքներս ներվենք Տիրոջ կողմից։ Հետաքրքիր է, որ այստեղ ցույց է տալիս, որ եթե մենք չենք ներում, մեր աղոթքը մեր ներման համար Տերը չի ընդունում։ Եթե մենք չենք ներում, մեր աղոթքը մեր ներման համար Տերը չի ընդունում։ Եվ դուրս է գալիս, որ մենք չենք ներվում Տիրոջ կողմից, մենք չենք արդարանում, նրա ներկայության մենք չենք կարագանք, եւ այդ մեղքի պատնեշը առաջանում է մեր ու Աստծո միջև։ Այդ պատճառով Տերը ասավ. «Ների՛ր մեր մեղքերը, ինչպես մենք կներենք մեր պարտականներին»։ Սիրելի քույրեր, եղբայրներ, շատ կարևոր է, որպեսզի մեր սիրտը ների, մեր սրտի մեջ ներենք քույրերին եւ եղբայրներին։ Ինչ է նշանակում ներել։ Դա չի նշանակում, որ եթե մեկը քեզ մեծ վնաս, վերք, ցավ է պատճառել, մոռանաս դա ընդհանրապես մտքի մոռացությամբ, բայց դա նշանակում է մոռանալ, որպեսզի վրեժխնդիր չլինել, մոռանալ, որպեսզի չարը այդ տվյալ մարդու համար չցանկանալ։ Իհարկե ամեն անգամ հիշելուս խոսքերը կամ այդ դեպքը կարող է քո սիրտը ճմլվի, կարող է այդ վերքը հոգու ցավ պատճառի, ու մենք պետք է աղոթենք, որ Տերը նույնիսկ այդ վերքը բժշկի, բայց դա նշանակում է, որ մենք պետք է ներենք, այսինքն չարը չցանկանանք այդ տվյալ մարդու համար, այսինքն վրեժխնդիր չլինենք այդ տվյալ քույրիկի կամ եղբոր համար։ Սիրելի իմ քույրեր, եղբայրներ, եթե մենք իսկապես ներել ենք, գրված է, որ ես կներեմ նրանց մեղքերը ու կմոռանամ նրանց մեղքերը։ Շատ անգամ կատակով ենք ասում, բայց իրականում այդպես է կատարում, կարող եմ քրիստոնյան ասում է ներել եմ, բայց ես չեմ մոռանա։ Այսինքն դա նշանակում է, որ ինքը չի ներել, երբ որ հանկարծ մեր ներված մարդուն մենք տեսնենք հիվանդ, վատ վիճակի մեջ, ու ինքը ծանր վիճակի մեջ է, մենք պետք է չարախնդիկ, այսինքն չուրախանանք չարությամբ, որ քեզ այտենց էլ պետք էր, այ քեզ այտենց էլ պետք էր։ Ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք, Տերը երբ որ ներում է, մեզ համար էլ չարը չի ուզում։ Ինչքան է տխրում ծնողը, երբ որ իր որդիները, իր զավակները իրար մեջ լուրջ անհամերաշխություն ու վիճաբանություն են ունենում, իրար մեջ վատ հարաբերություն ալինում, ինչքան է ծնողը տխրում։ Ուզում ենք, որպեսզի մեր երեխաները, մեր որդիները իրար նկատմամբ ներման մեջ լինեն։ Ուզում եմ էլի ասեմ, սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մենք չենք ներում, մեր մեղքերը չի ներվում, եւ այդ պատճառով մենք պիտի ներենք։ Հայտարարեք, որ ներում եք, օրհնեք այդ տվյալ քույրիկին եւ եղբորը, խնդրեք, որ նա օրհնվի եւ չարություն մեկ ցանկանա, որովհետեւ ինչ որ ցանեք, այն էլ պիտի հնձեք։ Գրված է, որ ողորմությունը դատաստանի ժամանակ պիտի պարծենա, ողորմությունը դատաստանի ժամանակ պիտի պարծենա։ Սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ մենք ուզում ենք ներվենք Տիրոջ կողմից, մենք պիտի սովորենք, որ մենք պետքա ներենք։ Ուզում եմ մի ուրիշ կողմն էլ ասեմ։
Եթե մտածում եք, որ կներեմ, եթե գա ու ներողություն խնդրի, այդ շատ անգամ ա եղնում, որ մեզ վնաս են տվել, ու մենք պատրաստ ենք ներելու, բայց կներենք, եթե գա ու մեզ ներողություն խնդրի։ Դա վատ վիճակ չի, որ պատրաստ է մարդը ների, եթե գա ներողություն։ Հույսում եմ չեք ասեմ կգա ծնկի չոք կանի եւ այլն, ծնկի կգա ինձանից ներողություն խնդրի։ Բայց ուզում եմ որ իմանաք մի կարևոր բան, որ հոգեվոր հասուն մարդը Հիսուսի եւ Ստեփանոսի նման ավերաբերվում, թե Հիսուսը խաչի վրա, թե Ստեփանոսը երբ որ քարկոծում էին, ասեցին հայր ներիր նրանց, որովհետեւ նրանք չեն հասկանում ինչ են անում։ Այսինքն ներող սիրտը դա լայն սիրտ է, որ իր մեջ տեղավորում է մեղավոր իր քույր եղբայրներին։ Ուզում եմ որ իմանաք քույրեր եղբայրներ, մենք պետք է սովորենք ներել, եթե մեզ նույնիսկ ներողություն չեն խնդրում։ Մի բան էլ ասեմ, իսկ ինչ անենք որ մեզ ներեն։ Եթե մենք ինչ-որ մեկին վնաս ենք տվել, եթե մենք ինչ-որ մեկին ցավ ենք պատճառել, ցածրացրել ենք, մենք պետք է հասկանանք, որ պետք է գնանք ու ներողություն խնդրենք։ Հիսուսն ասում է, երբ որ դու զոհաբերության ես գալիս, այսինքն հաղորդելու ես գնում, հիշում ես, որ քո եղբայրը քո դեմ բան ունի, ոչ թե դու իր դեմ, այլ քո դեմ բան ունի։ Եթե դու իր դեմ բան ունես, ների։ Բայց եթե դու հիշում ես, որ քո դեմ բան ունի, այսինքն դու ինչ որ մի բան արել ես, որ քո դեմ ունի, թող զոհաբերությունդ։ Տիրոջը դա չի ընդունվում այդ զոհաբերությունը, ավելի լավ է գնա եւ ներողություն խնդրի ու խաղաղվիր նրա հետ։ Գրված է ունեցեք խաղաղություն ամեն մեկի հետ, որքանով որ ձեզանից հնարավոր է։ Ունեցեք խաղաղություն ամեն մեկի հետ, որքանով որ ձեզանից հնարավոր է։ Այսինքն, եթե այդ մարդը, որին դու ինչ որ վնաս ես տվել, ոչ մի կապ չունես ու հիշել ես, որ մի տարի առաջ ուժեղ ցածրացրել ես, բայց այդ մարդը օրինակի մար գտնվում է, ես չգիտեմ, Աֆրիկայում է գտնվում կամ մի խոսքով հնարավոր չի ոչ զանգել, ոչ գնալ, այդ ուրիշ պատմություն է։ Դու կարող ես ամբողջ սրտով Տիրոջն ասել, Տեր, ես պատրաստ եմ ներեմ, տուր ինձ հնարավորություն, պատրաստ եմ ներողություն խնդրեմ, տուր ինձ հնարավորություն, որպեսզի ես ներողություն խնդրեմ։ Հիշում եք Զաքեոսը, Մաքսավորը ասավ, ում կողոպտել եմ 4 անգամ ավել կվերադարձնեմ։ Այսինքն նրա ներողությունը չէր նշանակում գողացել եմ լավ եմ արել դե կներեք ինձ։ Այդենք չէր, նա իր արածի համար պատրաստ էր պատասխան տալ, որպեսզի անկեղծությունը իր երևա, որ իսկականից անկեղծ սրտով նա ներողություն է խնդրում։ Այո, այսպես, եթե մենք գիտենք, որ մեկին ցածրացրել ենք, ցավ ենք պատճառել, վնաս ենք տվել, կապ չունի ինչ ենք արել, եւ այդ տվյալ եղբայրը եւ քույրը մեր դեմ բան ունի ու կարող ենք զանգել, գնալ, ներողություն խնդրել, մի նվեր անել, որպեսզի ցույց տալ, որ անկեղծ սրտով զղջացած ենք, մենք պետք է անենք։ Եղնում են դեպքեր, որ նույնիսկ ներողություն խնդրելուց հետո մարդը չի ներում։ Իմ կարծիքով կարելի է մի 2-3 անգամ փորձ կատարել, եթե մարդը չի ներում, գրված է, որ խաղաղություն ունեցեք ամեն մեկի հետ, որքանով որ ձեր համար հնարավոր է, ձեզանից հնարավոր է։ Այսինքն Տերը տեսնում է, որ դուք ջանք արեցիք։ Տերը տեսնում է, որ դուք անկեղծ սրտով ուզեցիք ներողություն խնդրել, բայց չստացվեց, եւ Տերը ընդունում է ձեր աղոթքները ու ձեր սիրտը տեսնում է։ Գիտեք, Տերը սրտագետ է։ Նրան պետք չի արտաքին դերասանությունները, նրան պետք չի գեղեցիկ խոսքեր ու զգացմունքներ։ Նա ուղիղ սրտի մեջ է տեսնում, նա քննում է, նա սրտագետ Աստվածագրված է եւ նա քննում է մեր սրտերը։ Եվ այդ պատճառով ուզում եմ խնդրեմ, որպեսզի մենք կարողանանք ներողություն խնդրենք, կարողանանք ներենք մեր քույր եղբայրներին, որովհետև գրված է, որ սերը ամեն բան ներում է ու մեղքը ծածկում է։ Տիրոջ օրհնությունը լինի ամեն մեկի հետ սիրելի քույր եղբայրներ։ Ես իհարկե չուզեցի տարբեր մեջբերումներով, պունկտերով, ժամանակի պատճառով շատ երկարացնեմ թեման։ Բոլորդ եք Տիրոջ խոսքը կարդում եք, եւ ես ուզեցի ամենակարևորի մասին ասեմ, եւ ամենակարևորը սա է. Հայրը մեր համար օրինակապ չտվե, որ մեր մեղքերը ներել է մեծ գնով։ Հայրը ինքը մեզ ներել է, ոչ մի մարդ մեր նկատմամբ այդքան մեղք չի գործել, ինչքան որ մենք ենք գործել մեր Աստծո նկատմամբ, բայց նա
սիրելով մեզ ներելա։ Հիշեք, որ մենք կարող ենք խնդրել Տիրոջը, ոնց որ այն մարդը ասավ, հավատում եմ Տեր, օգնիր իմ թերահավատությանը, այնպես էլ մենք կարող ենք խնդրել, որ Տերը օգնի մեզ ներենք։ Օրհնեցեք ձեր շուրթերով, աղոթեցեք ձեր քույր եղբայրների համար, խնդրեցեք, որպեսզի ներեք։ Էլի եմ ասում, ներել դա նշանակում է ոչ թե մոռանալ այդ ցավը ու այդ ցածրությունը, այլ ներել դա նշանակում է չցանկանալ չարությունը, օրհնել, վրեժխնդիր չլնել, մնացած վերքերը Տերը կբժշկի եւ կգա մի պահ, որ նույնիսկ դուք չեք էլ զգացավ հիշելով այդ իրավիճակը։ Տերը օրհնի ձեզ սիրելի քույր եղբայրներ, որպեսզի մենք միշտ մեր քույր եղբայրների նկատմամբ վերաբերվենք այնպես, ինչպես որ Տերը մեր նկատմամբ է վերաբերվում։ Մենք ունենք լավագույն օրինակը։ Դա մեր հայրն է, դա մեր Հիսուսն է։ Տերը օրհնի ձեզ առատապես, որպեսզի մենք նրա սիրո մեջ հարատևենք։ Գրված է, ով որ Աստծո սիրո մեջ հարատևում է, նա Աստծո մեջ է հարատևում։ Տիրոջ օրհնությունը թող լինի ամեն մեկիս կյանքի մեջ։ Ամեն։